Հովհանես Թումանյանի տուն թանգարանում բացված խորհրդային բռնատիրության զոհերին նվիրված ցուցահանդեսի խորագրին մշակույթի նախարարությունը որևէ առաջացություն չունի։ Տարվա ընթացքում, եթե ուշադիր եք եղել, մենք թեման արձացել ենք տարբեր առիթներով, մասնավորապես թանգարանային գիշերը ունեցել է թեմայի ենթավերնագիր։ Սեպտեմբերի 22-ին ազգային գրադարանում բացվում է նույն թեմայով ցուցադրություն։ Հրատարակվել են գրքեր։ Հանձնարարական ունենք Հանրապետության նախագահից հստակ հանձնարարական մշակել առանձին թանգարան և շատ շուտով մենք կհայտնենք դրա մասին, ստեղծել թանգարան բռնապետության զոհերի հետ կապված։ Ցուցահանդեսը փակվել է աշխատանքային ներքին կանոնակարգի խախտման պատճառով նախարարի պնդմամբ Թումանյանի թանգարանի տնօրինությունը չէր տեղեկացրել ցուցահանդեսի մասին, ինչն անթույլատրելի է։ Որևէ ցուցադրություն, լինի դա ժամանակավոր թե հիմնական, թանգարանը պոակը պարտավոր է համաձայնեցնել նախարարության հետ։ Նախարարության ներկայացրած տարեկան սուբսիդիայի պայմանագրում կամ առանձին համաձայնությամբ որևէ տեղ նշված չկա նման ցուցադրության մասին։ Չնայած նախարարի պնդումներին օրեր առաջ մշակույթի փոխնախարար Արև Սամուելյանը հայտարել էր, որ ցուցադրությունը փակվել է, քանի որ այն քաղաքականացված է։ Ես չգիտեմ, թե ինչ է մեկնաբանել, նորից եմ կրկնում, 3 գիշեր եմ եկել։ Հավանաբար նկատի ունեցել, որ քաղաքականացվել է հարցը։ Արմեն Ամիրյանը խոստանում է ձեռնամուխ է լինելու, որ բոլոր անհարթությունները լուծվեն ու ցուցահանդեսը վերաբացվի նույն բովանդակությամբ։ Ես անձնապես որևէ խնդիր չունեմ բովանդակության հետ, որովհետև այնտեղ ցուցադրված նյութում արձացվում է նաև իմ ազգականների անունները։ Արմեն Ամիրյանը հարցերին պատասխանում էր կառավարության նիստից հետո, իսկ ավելի վաղ կառավարության նիստի ժամանակ վարչապետը հայտարարեց, շինարարությունների տեմպերը եղանակային պայմանների պատճառով չպետք է ընկնեն, քաղաքաշինության կոմիտեն պետք է շինարարության թույլտվություն տա նաև ձմռանամիսներին։ Մենք ունենք ստերեոտիպ, որ ձմեռը աշխատել, շինարարություն անելը չի կարելի։ Հյուսիսային երկրները ոնց են անում այդ փորձը, ուսումնասիրում ենք, որպեսզի տեմպը շինարարության չգցենք։ Գյուղացիներին տրամադրվող պարարտանյութերի և սերմերի դիմաց 2012-ից 2016 թվականների ընթացքում ձևավորված պարտքը պետք է զիջվի։ Այս հանձնարարականը վարչապետը մի քանի ամիս առաջ էր տվել, սակայն այն դեռ չի իրագործվել, քանի որ գյուղացիների ցուցակները ամբողջական չեն։ Տրամադրում են մարզպետարանները, թերի են լինում, նորից վերադառնում ենք, հետ նորից ստուգում ենք, բայց այս պահին դեռ աշխատանքային փուլում ենք, բայց մինչև չտան հստակ ցուցակներ անվանական, մենք չենք կարող ներկայացնել կառավարությունը այդ ցուցակները անվտանգ որոշում կայացնելու։ Տարածքային կառավարման նախարարը համամիտ չէ դիտողության հետ, ցուցակները վաղուց են ներկայացրել, պարզապես որոշ գյուղապետեր չեն բաշխել այդ սերմերն ու պարարտանյութերը։ Այդ գյուղապետերը կան, մեծ մասը կան, մի քանիսի վրա։ Դե վсё, գյուղապետերից ստացեք։ Գյուղացուց մի ստացեք, գյուղապետերից ստացեք։ Կառավարությունն այսօր մերժեց ազգային ժողովի ելք խմբակցության պատգամավորների օրենսդրական նախաձեռնությունը, ըստ որի առաջարկվում էր գույքահարկից ազատել զինվորական ծառայության մեջ գտնվող բոլոր անձանց։ Ֆինանսների նախարարի տեղակալ Ատոմ Ջանջուղազյան առաջարկեց ձեռնը պահ մնալ այսպիսի օրենքի ընդունումից։